Արարատ, լեգենդար համը, նոր լույսի ներքո։ Լեգենդար համադրությունը, նոր իմաստավորմամբ։ Լեգենդար կոնյակը, նոր ընթերցմամբ։ Արարատ, լեգենդար համի արդի մարմնավորումը։ 24 TV-ին շարունակում է իր աշխատանքը, բարև ձեզ։ Հյուրընկալել ենք պատիվ ունեմ Դաշինքի անդամ Թեհմինա Վարդանյանին, ով եւ սիրով ողջունում ենք, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Նմանապես։ Շատ են պրոբլեմատիկ հարցերը, շատ են Հայաստանի առջև ծառացած մարտահրավերներն ու օրհասական խնդիրները, դրա համար մի տեսակ լարված զրույց է լինելու։ Հետևաբար առաջարկում եմ ուրախ տեղեկատվությունից սկսենք, եթե դեմ չեք։ Մեջբերում եմ գուշակեք ով է ասել։ Եթե խնդիրը, կարող եմ ես գուշակել մինչև ձեր մեջբերելը։ Խոսքը 210 ավտոբուսի մասին է։ Ոչ, ոչ, չգուշակեցիք։ Եվ այսպես, բարեկամներ, տնտեսական ակտիվության ցուցանիշն ապրիլին +23.2%, առաջին 4 ամսվանը +2.6%, երկնիշ տնտեսական աճն իհարկե լինելու է, Հայաստանն արդեն շինհրապարակ է, գյուղատնտեսությունը վայելում է մասշտաբային օժանդակություն, ներդրումները հորդում են, աշխատատեղերն ավելանում։ Ձեր խոնարհ Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյան։ Կարող եք նաև չմեկնաբանել։ Ես զերծ կմնամ մեկնաբանելուց, որովհետև որևէ ադեկվատության եւ կոռեկտության սահմաններում բնորոշում պարոն Քերոբյանին չեմ կարող գտնել։ Իսկ մոռացել է վերջում ավերածնի որ երկրի մասին է խոսում։ Չէ, իսկ մենք Փաշինյանի 2050 թվականի ծրագրերի մասն է խոսքը։ 6 ամսյա ծրագիր ներկայացրեց, տեսանք 6 ամիս հետո Սյունիքը ոնց լարվեց։ Ես եկեք չմ իրապես ես ադեկվատության սահմանում այդ տղային բնորոշում չեմ կարող տալ։ Այդ քաղաքական մրցակիցը մյուս քաղաքական մրցակցի մտքի թռիչքը չի կարողանում անցալի, դրա համար ձեզ ծանր ընդդրություններ են սպասվում նման տեսակ մտքի գոհարների հետ։ Մենք եթե երկրի վիճակը մի կողմ դնենք, որը սոսկալի է, մենք բավականին ուրախալի քարոզարշավի կարող ենք մասնակցել, ամեն դեպքում մեր քաղաքացիները, քաղաքացիների գիտակից մասը, որը շատ լայն շերտ է, լավ կծիծաղի նման օրինակ հայտարարությունների վրա, եւ ես պատկերացնեմ դեռ Փաշինյանն ինչեր է ասելու, կա ապագական ոնց է բացվելու։ Ես այդ ամենը լրիվ պատկերացնում եմ, բայց Փաշինյանը անգերազանցել է, բայց օրինակ եթե ավելի լուրջ խոսենք, հա, ձեզ համար պարզ է, կներեք, ես բառը պիտի օգտագործեմ, սա кайֆը որն է, սա ուրախացնում են մարդկանց, իրոք հավատում են, կարող ենք ապրում ենք Շվեյցարիայում, մենք տեղյակ չենք։ Գիտեք, կա մի հայկական բառ, ապուշ, ուշ հասկացող, որը կարելի է նմանօրինակ իրավիճակներում զուտ այդ բառը կիրառել եւ անցնել առաջ։ Բայց չէ՞ որ չի խոսում ոմն 1-ը Գելենջիկից կամ Ռեյկյավիկից, խոսում է թիվ 1 պատասխանատուն էկոնոմիկայի ոլորտի։ Հաշվի առնելով այդ թիվ 1 պատասխանատուի վերջին 6-7 ամսվա հայտարարությունները, հասկանում ենք, որ նա կամ հիմար է ներողություն արտահայտությանս, կամ ժողովրդին է հիմարի տեղ դնում, որը շատ ավելի վատ է։ Քավլիցի ես անձնապես չեմ ուզում վիրավորել, բայց նաև պատրաստ եմ վիրավորել յուրաքանչյուրին, ով այդ աստիճան ծաղրում է այս ժողովրդին, որովհետև նման հայտարարությունները, հիմա եթե ավելի լուրջ խոսենք, նման հայտարարությունները ուղղակի ծաղրանք է այս ժողովրդի հանդեպ, այն իշխանության հայտարարությունները, որը տապալել է կառավարումը, որը տապալել է պատերազմը ցավալիորեն, որը ուղղակի խարխլել է մեր պետականության հիմքերը, որը մեր դարպասները բացել է թշնամու առաջ եւ փորձում է դա մատուցել, որ մենք մի բանը շնորհակալ լինենք, որ օրինակ Զորքի կեսը երկու շաբաթ անցյունիկից գնացել է, կեսը դեռ այնտեղ է, պետք է շնորհակալ լինենք Թշնամու Զորքի։ Սա ուղղակի ծաղրանք է։ Երբեմն ինձ մեղադրում են շուտ բորբոքվելու եւ վիճելի կերպար լինելու մեջ, ես նման օրինակ հայտարարությունները չեն կարող որևէ ադեկվատ մարդու չբորբոքել։ Սա ուղղակի ծաղրանք է ժողովրդի հանդեպ։ Գիտեք, մտքի փայլատակումներով լի է մեր քաղաքական լրատվական դաշտը։ Հաջորդը եւս մի ադամանդ է, որը ձեր թույլտվության մեջ եմ բերում։ Տավուշի մարզում կան, ես հատուկ եմ մեջբերում, որ չասեն մանիպուլյացիա։ Տավուշի մարզպետի։ Այո, նախկին։ Տավուշի մարզում կան ադրբեջանական հողեր, որ գտնվում են մեր վերահսկողության տակ, իմ քայլի պատգամավորը ասողը Նիկոլ Փաշինյանի քավորի եղբայրն է ասում։ Նիկոլ Փաշինյանի քավորի եւ քավորի ընտանիքի մասին
Ես խոսում առանց անձնական վիրավորանքների։ Չէ, չէ, անձնական վիրավորանք էստեղ որևէ կերպ ես։ Սրանք ուղղակի առնչվում են այսօրվա պրոցեսների հետ եւ առերեգույթ պետական դավաճանությունը, որի համար յուրաքանչյուրը պատասխան է տալու, այո, բացի առերեգույթ այն դավաճանությունները, որոնք հանգեցրել են մեր երկրին նման օինակ սոսկալի վիճակի։ Դուք Արտակ ջան, ամեն անգամ ինձնից փորձում եք պատասխան ստանալ անադեկվատ հարցերի։ Ես ոնց պատասխանեմ այդ հարցին։ Լավ, ինչ ասեմ։ Էս մարդը հանգիստ թողնենք, հասկանալի է, չէ՞, որ իր վերանով։ Դա ամբողջ քաղաքական թիմն է։ Դա ամբողջ քաղաքական թիմի պատկերն է։ Լավ, այդ մարդուն հանգիստ թողենք, Քերոփյանին հանգիստ թողենք։ Չէ, սա կուրս է։ Գիտեմ, Ալեն Սիմոնյանին հանգիստ թողենք, Լենա Նազարյանին հանգիստ թողենք, ո՞րն ու ո՞րին հանգիստ թողենք։ Լավ, ո՞ւմ մասին խոսենք։ Դա ամբողջ մի քաղաքական թիմի տեսլական է։ Դա ամբողջ մի քաղաքական թիմի կարծիք է եւ հաշվի առնելով որ Փաշնյանը չի կարողանում կառավարել սեփական ընտանիքը բառիս ամենաբուն իմաստով, չի կարողանալու կառավարել նաեւ եւ չի կարողանում կառավարել նաեւ իր թիմը, ինչ երկրի մասն է խոսքը։ Ում է ուղված, ինչ որ բան են փորձում կերակրել, ինչ որ, չգիտեմ, հաշտեցնել։ Այո, փորձում են ստանալ այն մտքերով, որ ամեն ինչ միջև հիմա ավայմ են այդքան իշխանությունները, որ այ մարդ պաղուշում մենք ադրբեջանական հողեր ունենք, ինչ ենք պահել, եկեք տանք խաղաղ ապրենք, պատերազմ չլինի։ Ամենա մտքի ռահվիրաններն իրենք են, որեկան։ Իրենք շատ վատ խաղ են խաղում։ Մենք հիմա բարձրացեն փոսքում հասկանալ ինչա կատարում։ Այո, քննարկում ենք։ Մենք հիմա շատ վատ խաղ ենք խաղում, նրանք հիմա շատ վատ խաղ են խաղում, կապված զինծառայողների, նորակոչիկների եւ ապագա զինվորների ծնողների հետ շատ վատ խաղ են խաղում, որովհետեւ նրանք փորձում են ամեն կերպ ուղիղ չասելով, բայց փորձում են իրենց մեջ ծնողների մեջ նստեցնել այն գաղափարը, որ Արցախը մեզ պետք չէր, Արցախը վիճահարույց էր, դրա համար տարիների ընթացքում զինվորներ էին զոհվում Արցախում, հիմա ամեն ինչ լավ կլինի, հիմա էլ սահմանային պաշտպանության այդքան ամրություն պետք չի լինի, մենք պետք է սկսենք թուրքերի հետ ընկերություն անել, մենք պետք է սկսենք ադրբեջանցիների հետ ընկերություն անել եւ խնդիր չլինի։ Եւ կան ծնողներ, ցավով եմ դա ասում, բայց կան ծնողներ, որ հավատում են, եւ կան մարդիկ, ովքեր գնալու են Նիկոլին ընտրեն զուտ այդ մղումով, այսինքն որ Նիկոլն ասեց, հա, պատերազմ չլինի, բայց դա Քավլիցի որևէ մեկին չվիրավորելով ասեմ, որ դա ուղղակի լավ, միամտություն է, լավ, միամտություն բառով ասեմ, հավատալ, որովհետև դա բացարձակ տրամաբանական չի, որովհետև մեր սահմանը թե 500 կիլոմետր է եղել Արցախի տարածքում, հիմա 1500 կիլոմետր, 1500, եթե չեմ սխալ։ Այսինքն, իրենք ասում են ելույթի կամ տեքստի սկիզբը, վերջի չեն ասում։ Իսկ բազմաթիվ բազմահազար քաղաքացիներ հավատում են դրան։ Մենք այս 1 ամսվա ընթացքում քարոզարշավի 26-27 օր է մնացել, մենք բոլոր քաղաքական թիմերը պետք է աշխատեն այն ուղղությամբ, որ ժողովրդին ուղղակի բացատրեն Նիկոլի չարիք լինելը, անկախ նրանից, որ քաղաքական ուժն է հաղթել ընտրություններում, Փաշնյանը իսպառ պետք է վերանա քաղաքական դաշտից։ Իսպառ պետք է վերանա Փաշինյանը եւ իր ներողություն արտահայտյանը Չալոյի կոմանդը։ Ես իրավունք ունեմ նման կերպ արտահայտվեմ, չափազանց լավ ճանաչելով վերջիններիս։ Դուք հիշում եք, որ նոյեմբերի 9-ի այդ հայտնի փաստաթղթի ստորագրումից հետո Փաշինյանը որպես արդարացում նշում էր, որ փրկվել են 25-35,000 հայ զինվորականների եւ զինվորների կյանքեր։ Այո։ Ձեզ երբևէ հետաքրքիր եղել է, օրինակ ինչ հետաքրքիր է, որտեղ են այդ տղերքը, ինչ եղան։ Սա ամենածանր թեման է երևի, թե որովհետև Սա մի ամբողջ բանակի կազմա, որով կարելի է երկու անգամ Հայաստանի ամբողջ առաջնագիծը։ Դա վաղուց չենք քննարկում, Արտակ ջան, որովհետև նա ասում է, այն ինչ ուզում է հրամցնի իր լսարանին, ոչ ադեկվատ։ Հավատում ենք Փաշինյանին, փրկեցին, ուր են այդ տղեկը։ Ես կարող եմ ասել ուր են այդ տղեկը, այդ տղեկի մի մասը, իհարկե այդ թվի մասին չի խոսքը, բայց մի մասը հոգեբուժարաններում են։ Մի մասը դարձել են զինհաշմանդամ։ Իսկ եղել է, դուք ընդունում եք, որ եղել են այդտենց։ Այո, իհարկե եղել են։ Ես հավատում եմ դրան, որ եղել են։ Ես հավատում եմ, եւ ես վստահ եմ ներքին վստահությամբ, որ զոհերի թիվը ամենևին 5000 չի, 6000 էլ չի։
Շատ ու շատ ավել է։ Ես բազմաթիվ բժիշկ ընկերներ ունեմ, ես համակարգում աշխատող բազմաթիվ մտերիմ մարդիկ ունեմ, որ ցավալիորեն, չգիտեմ, մի օր այդ ամենը կբացահայտվի, բայց ես Փաշինյանին կարող եմ ներել ամեն ինչ, բացի այդ զոհերից։ Ամեն ինչ կարող եմ ներել։ Ես չեմ պատկերացնում իր թիմի անդամներից մեկին ես տեսնեմ փողոցում ու բարևեմ։ Այնինչ մենք եղել ենք մի դաշինքում, շատերի հետ մենք եղել ենք ընկերներ, շատերի հետ նույնիսկ անկախ քաղաքական հայացքներից մենք հաճախակի հանդիպել ենք, սուրճ ենք խմել, զրուցել ենք, կարծիքներով ենք փոխանակվել, քննադատել իրար։ Որ պահից դուք արդեն հասկացաք, որ ես ստեղ անելիք չունեմ։ Նույնիսկ սկսեցիք որակումներ ավելի ծայրահեղ ու սենց։ Մեկ տարի առաջ, երկու տարի առաջ շուրջ, բայց մեկ տարի առաջ դուրս գալով հանրապետություն կուսակցությունից ես նախկինում ներքին կաշկանդվածություն կար, որովհետև եթե անկյաս լինեմ, պետք է ասեմ, որ երբեք որևէ մեկը այդ կուսակցությունում իմ տեսակետի, կարծիքի կամ ելույթի վրա չի բռնացել, բայց այնուամենայնիվ եղել է ներքին կաշկանդվածություն եւ ես 1 տարի առաջ, այսինքն ես դուրս չեմ եկել պատերազմից առաջ, ես դուրս չեմ եկել պատերազմից հետո, բազմաթիվ մեկնաբանություններ եմ կարդում իմ հասցեին, որ ահա դուրս եկավ ընդեղից, վազեց ընդեղ, ես չեմ կաշկանդվում իրենց բարերով։ Ու մերժել հիմա գնացել է իրանց մոտ։ Իմ մասին, հա ու մերժել հիմա գնացել է իրանց մոտ։ Ես դուրս եմ եկել եւս մեկ անգամ, ուզում եմ հստակ ընդգծել, որ դուրս եմ եկել շուրջ 1 տարի առաջ։ Այսինքն նույնիսկ հետ պատերազմյան շրջանում դուրս չեմ եկել եւ որևէ կետից, որևէ կետ չեմ տեղափոխվել քաղաքական ամբիցիաներից ելնելով։ Սա հստակ ընդգծեմ։ Ինչ վերաբերվում է մերժվածներին, ճակերտների մեջ ասած, եւս մի բան եմ ուզում հստակեցնել, որ ես երբևէ փողոց դուրս չեմ եկել 2018 թվականին, բացի մայիսի 1-ը, երբ հրապարակում էր, երբևէ մերժի սերժին չեմ աղաղակել, որովհետև երբևէ անձնավորված որևէ բան որևէ մեկի դեմ չեմ ունեցել։ Այո, դեմ եմ եղել բազմաթիվ քաղաքական հայացքներով, թե հանրապետականի գործիկակազմին, թե որոշ անձերի հայտարարություններին, թե որոշ անձերի վարվեցողությանը եւ այլն, բայց անձնապես ես որևէ մեկին, այդ թվում նաեւ Սերժ Սարգսյանին, որևէ բան երբևէ հրապարակային չեմ ասել։ Ես մերժի Սերժին, որովհետև անդադ ես մեկնաբանություններ նկատում եմ այդ թեմայով, բայց չեք վախենում, որ բաներ հիշեցնեն ձեր նախկին գործընկերները։ Բացարձակապես։ Իրենք հիշում են, այնպես սիրում են Պանդորայի արկղ բացել, հիշեցնել։ Թող որ։ Անցանք առաջ։ Տեսեք, ճշտամին ներ տարածքում է, բայց ենթադրենք մի մարդ, այդ մարդն էլ օրինակ Սյունիքի նախկին մարզպետն է, ինչ որ թիվ հարաբարակու, որ ինչ որ տեղ այսքան ադրբեջանցի կա։ Պաշտպանության նախարարությունը էս էլ սյուրռեալիզմի մի առանձին հատված էլ է, ասում է, որ թիվն է, ինչ որ թվերա հերքում, հետո թվերա չհերքում։ Պաշտպանության նախարարությունը ներողություն, հերքում է իր հերքումը։ Ահա։ Այսինքն հիմա ի՞նչն է իրականը, պանան, ով կոչված է ուղղակի, հա, իր գործառույթի մեջ է մտնում մեր սահմանային անվտանգությունը իրականացնելու հարցը, ինչ-որ թվերի մեջ է, Սև լճի հարակից տարածքում 1000 ադրբեջանցի չի խաբեցի 2 կիլոմետր, չէր կիլոմետր 800 մետր, 1000 չէր 1120-ներ 80։ Սա նորմալ է։ Պանայի մասին ախոս։ Մաներ այն այսքան պրոխանու այդ որով էր սահմանը դարը։ Ադեկվատության սահմաններում չեմ կարողանում բնորոշում տալ, բայց սա այն մանկապարտեզ իրավիճակն է, նեղ ասած, որտեղ մանկապարտեզում անմեղ երեխաներ են, բայց նույն խելքի չափն է։ Ներողություն, այդ բանը նույն ուղի տրամաչափն է։ Մենք, Արտակ ջան, մենք որևէ պետական կառույց գործող չենք։ Պետական հանցագործությունը ներխուժում է, պետք է ինձ ոչնչացնեին կամ գերեվարեին, ասեմ։ Առնվազն գերեվարեին։ Սա թողած ինչ որ դիվանագիտական բաներ է հերքում։ Արդեն երկու շաբաթ է իրանք տարածում։ Մյուս գերատեսչությունը, արտգործ նախարարությունը փաստաթուղթ է կառավարության ղեկավարը խոսում, ինչ որ Միքայել Մինասյանը մեղադրում է, հետո մատա թափ տալիս ասում է։ ԱԳՆ-ն ասում է, ժողովուրդ, ես տեղյակ չեմ։ Տեղյակ են, ոնց կարան տեղյակ չլինեն այդ հոսքերով եկել ինձ ասել, ԱԳՆ-ն ասում է, ես տեղյակ չեմ։ Ինչ է կատարվում։ Իրենք կամ նպատակային ուզում են այդ խզբզանքը ստեղծել, կամ ներողություն արտահայտությանը իրոք ապուշներ են, բոլորը։
Բոլորը իրոք ապուշներ են։ Ես իրականում այլ բնորոշում չեմ կարողանում տալ։ Չի կարելի էս մարդկանց լուրջ վերաբերվել։ Շատ ցավալի է, որ մենք այսօր նույնիսկ իրանց ելույթները լսում ենք։ Ես արդ ունեցել եմ ասել, ես Փաշինյանի ձայնը չեմ կարողանում լսել։ Փորձում եմ հնարավորինս իր ելույթների սղագրած տարբերակները գտնել մամուլում, որ կարդամ։ Դա այն ինչ իրանք անում են, ուղղակի անթույլատրելի է։ Հայաստանում որևէ պետական կառույց չի գործում, որևէ պետական կառույց։ Կարևորագույն կառույցները դուք նշեցիք։ ՊՆ-ն, արտգործնախարարությունը, մարզպետարանները, չգիտեմ, քաղաքապետարանի մասին ընդհանրապես չխոսենք, քաղաքապետի մասին ընդհանրապես չխոսենք, ով 7 ամիս ուղղակի բերանը ջուր հավաքած նստած է, ու որևէ կերպ Հայաստանում թիվ երկրորդ, կարելի է նույնիսկ այդպես ասել, Պաշտոնյան, ով ստացել է երևանցիների 81% քվե շուրջ, լավ տեսակետ չունի ասելու, բան չունի ասելու։ Այդ մարդը քաղաքն է կառավարում, աղբի խնդիր չկա, տեսեք ասֆալտ են անում, լուսավորությունը վատ չի ու սենց։ Ձերծ մնամ, մեկնաբանությունից, որ այսօր քաղաքային թեմայով չի քննարկվել։ Պարոն քաղաքապետը ամենա, սենց ասենք, թույլ կամ ամենախոցելի կամ ամենավտանգավոր ուղակը չի, ցավոք սրտի այս մեր իրականության մեջ, հա, կամ իր ուրախություն։ Մարտյանին ընտրել է բնակիչների Երևանի 81%։ Ընտրել է ճիշտ Փաշինյանի ռեյտինգի շնորհիվ, բայց ընտրել են այդ մարդուն։ Իսկ Երևանի բնակչությունը շուրջ Հայաստանի բնակչության կեսն է։ Հիմա ինձ ասեք։ Հիմա դուք ուզում եք դիրքորոշում։ Պետք է կարծիք ասեք, թե չէ։ Հիմա դուք ուզում եք, որ Մարությանը դիրքորոշում հայտնի այս ամեն ինչ։ Մարությանը քաղաքականապես իմպոտենտ մարդ է, ու որևէ դիրքորոշում չի կարող հայտնել։ Ես հաշտվել եմ այդ մտքի հետ, հուսալ հարցարակությունը, եւ դուք եւս կհասնեք։ Լավ, սենց որ վերլուծում ենք, խոսում ենք, հասկանում ենք, մարդիկ ամեն դեպքում չեմ ուզում էլի անուններ կան, որ չծանրանանք ու չասեն հատուկ են անում, որ վիրավոր են, բայց մարդիկ նշում են, որ 50-ից ավել են խփելու, մարդիկ ապագային կա առաջարկում հասարակությանը, եւ բայց դուք հիմա անդիմադիր հարկ ուժեք ներկայացնում, ասում եք, որի մեջ իրանք են ապրում, իրանցից շատերը իրապես տենց են մտածում, որովհետեւ իրենք սարսափում են պատկերացնել, ինչ է իրենց հետ լինելու աթորից ոդկը ներքև դնելուց հետո։ Իսկ ինչ է լինելու։ Առնվազն, կալանավորվելու են, էլ չասեմ, որ հաստատ որևէ երկիր փախնելուց կգտնվեն Սողոմոն Թեհլերյաններ։ Շատ դաժան եք ձեր։ Գիտեք, այդքան զոհվածի ծնողները դեռ ուշքի չեն եկել, այդքան զոհվածների ծնողները։ Այնուամենայնիվ, ես չեմ ուզում կանխատեսումներ ասել, ես չեմ ուզում ատելության մտնոլորտ տարածել, որովհետև դա իրենց ֆենոմենն է միայն, դա իրենց դաստայանյանը, ներողություն արտահայտությանս, ատելության մտնոլորտ տարածել է, բայց հաստատ գտնվելու են այդ ծնողները։ Մենք իսկապես այդքան խտացված ու այդքան ատելության ու տենց արդեն բոլոր նշաձողերն անցած գիտեք սահմանագծեր անցած նույն հանրապետական հուսակության կառավարման շրջանում, քաղաքային կառավարման մասն է այս բանի խոսքը, ես այն ժամանակ եմ եղել ընդդիմադիր ավականու անդամ, հիմա եւս ընդդիմադիր ավականու անդամ եմ, 18 թվականից առաջ երբևէ նման ապելության մտնոլորտ չի եղել ոչ քաղաքապետարանի ներսում, ոչ քաղաքապետարանից դուրս, երբեք այս չափ թույն մարդկանց մեջ չի ներարկվել։ Այդ չափ ատելություն համացանցում դրա 1%-ը երբևէ չի եղել։ Չի եղել։ Բոլորը կկիսեն իմ այս կարծիքը։ Դա ինչի համար է անհրաժեշտ։ Ինչա դրանից շահում ենթադրենք իշխանությունը, եթե նույնիսկ դուք ճիշտ եք, որ այդպես չի։ Իշխանությունը 30 տարի, 30 տարիների ընթացքում եւ մասնավորապես վերջին 10 տարվա ընթացքում շուրջ, եթե չեմ սխալվում, մոտ 7-8 տարի Փաշինյանը եղել է ազգային ժողովի պատգամավոր։ Այո։ Մոտավոր։ Այնքան ազգային ժողովի ամբիոնից նույն բարերը կրկնելա, թալանչիները, մարդասպանները, թալանչիները, մարդասպանները, թալանչիները, դղյակները, մարդկանց մեջ նստված կա, որ ով 1000 դրամ գումար ունի, անկախ նրանից այդ 1000 դրամը ոնց է վաստակել, այսինքն Փաշինյանի հետևորդների մեջը, Փաշինյանին հավատացողների մեջ է տեսակետը ձևավորված, որ ով 1000 դրամ գումար ունի, ուրեմն ինքը թալանչի է, ուրեմն ինքը կոռուպցիոներ է, ուրեմն ինքը վատ մարդ է։
Եվ իրապես կան մարդիկ, որ հավատում են, որ Փաշինյանը այդ թղթյակները վաճառելու է վերադարձնի իրենց։ Իրապես կան մարդիկ, որ հավատում են, որ Փաշինյանը առերույթ որևէ կամ Փաշինյանի ընտանիքը կոռուպցիոն թաթախվածություն ունի տարբեր հարցերում, որի մասին բազմաթիվ հրապարակումներ են եղել եւ դեռ ինչեր են ի հայտ գալու, Որտեղից գիտեք այդ ինչ ինֆորմացիա եք իրապես։ Մենք փոքր քաղաքում ենք ապրում։ Ես լիքը գործարար ընկերներն ունեմ։ Ամփոփում ենք։ Միջև ընտրություններ, այսինքն մեզ ինչ է սպասվում, մենք սենց ուր ենք գնում, Հայաստանի ինչ մասը։ Մենք արդեն անդունդում ենք։ Մենք ոչ թե անդունդի եզրին ենք, մենք արդեն անդունդում ենք։ Ամենավատ երազում, որևէ մեկը չէ պատկերացնի, որ կգան Հայաստանի սուվերեն տարածքում, կտեղակայվեն ու երկու շաբաթ անց, մենք պետք է շնորհակալություն հայտնենք, որ ես կգնանք։ Դուք կպատկերացնեք, բանակցենք, խնդրենք, ասենք։ Բանակցենք, խնդրենք, հա դուք կպատկերացնեք ամենավատ երազում, որ Հայաստանի սուվերեն տարածքում կլինի թվով 5-600, դա էլ հենց իրանց հրապարակածինը։ 5-600 թշնամու զինվոր։ Դուք կպատկերացնեք, դա որևէ մեկը կարող է պատկերացնել։ Շատ բան չի պատկերացնի, բայց հիմա փաստորեն իրականության մեջ են, որ գնում ենք, ասում ենք, ժողովուրդ, գնացեք։ Ասում են, ձերը չենք խոսում, ռուսներին կանչեք, Մուրադովը գալիս է եւ սկսում ենք բանակցել, զրուցել։ Լավ, հիմա Հայաստանից ինչ է մնալու միջև ունիսի 20-ը։ Եվ արդյոք հնարավոր է հարցերը լուծվեն, ինչպես ասում են, միջև ունիսի 20-ը, որոշակի ֆորս մաժորներ լինեն։ Դուք ինչ եք տեսնում նախընտրական այդ դաշտում, ընդդիմադիր հատվածում։ Լավ, հեսա պետք է նախընտրական բան լինի, ո՞նց են անելու, էլի 1000 ոստիկանով գնալու են, թե ի՞նչ է տեղի ունենալու։ Չեմ պատկերացնում, բայց նա լկտիությունը չափ ու սահման չունի եւ ոչ 1000, գուցե 2000 ոստիկանով գնան ու անեն իրենց հանրահավաքները, օրինակ նախընտրական 4000 շատ։ Այդպես ունիք էլ գնացին, հիմա գուցե մի քիչ ավել պակաս լինի մեկ այլ մարզում, դա ի՞նչ է, դա։ Գիտեք ցավալին որը կլինի, որ Սյունիքում Փաշինյանը ամբողջ Սյունիքում 100 ձայնից ավել տանի։ Ցավալին այդ է կլինի։ Ես հիմա խոսում եմ։ Գուցե համախոներ լինեն, հիմա դրա մեջ տրագեդիա չկա։ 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 Իրապես ինձ համար կա, որովհետև ես դա ուղղակիորեն չեմ պատկերացնում Սյունիքը։ Բայց ցավում եմ, բայց կարծում եմ նաև լինելու է։ Այն վստահության մասին, որը ունի Փաշինյանը կապված մարզերի բնակիչների հետ, մենք շուրջ 1 շաբաթ է շրջում ենք մարզերով եւ ես ուզում եմ վստահեցնել ձեզ, նաև վստահեցնել Փաշինյանի թիմի, թմբիրի եւ թնջուկի մեջ գտնվող անդամներին, որ Փաշինյանն ամենևին մարզերում վստահություն չունի։ Գոնե այնչափ, որը ներկայացվում է, չունի, որովհետեւ մարզերում մենք եւս ունենք բազմահազար գիտակից քաղաքացիներ, ովքեր մարզի բնակիչները շատ ավելի կոպիտ են, չէ՞, շատ ավելի կոպիտ կերպ են արտահայտվում։ Եվ ես մեծ ցանկություն ունեմ, որ Փաշինյանը ուղղակի ականջը կախ պահի եւ լսի ժողովրդը իրապես, այդ թվում նաեւ մարզի բնակիչները, որոնց վրա հիմնական հենքն է ուզում դնել իր քարոզարշավի Փաշինյանը։ Չգիտեմ ինչ է, ինչ ֆորս մաժորային բաներ են սպասում, բայց որևէ բան չեմ բացառում, որովհետև այս խեղկատակների իշխանությունից ամեն ինչ սպասելի է։ Էդմոն Մարուկյանն ասաց, որ եթե սենց սահմանային լարվածությունը շարունակվի, հնարավոր է ոչ մի ընտրություն էլ չլինի։ Փորձագետներ կային, սա վերագրեցին, որ իշխանության շուրթերով, հա, ներողություն, Էդմոն Մարուկյանի իբերանով խոսում է իշխանությունը։ Հավատալ թե էլի այդ ծախված փորձագետներն են։ Ես ոչ այն թիմի մեջ եմ, բայց հարգանք ունեմ պարոն Մարուկյանի հանդեպ, մենք իրար հետ անցած ճանապարհ ունենք, եւ ես այդ կուսակցությունում բազմաթիվ ընկերներ ունեմ, զերծ կմնամ սուր քննադատությունից, բայց դուսավոր Հայաստանն այսօր ունի թվով 18 պատգամավոր, եւ իմ պատկերացմամբ նա ցանկությունը կլինի ավելի ուշ ընտրությունների տեղի ունենալը։ Այսինքն ես իր այդ հայտարարությունը գոնե ինձ մեջ, իմ ներսում չեմ ուզում կապել Փաշինյանի հետ, որովհետև պարոն Մարուկյանը բավականին խելացի քաղաքական գործիչ է եւ հաստատ իր ցածն ու չորը շատ լավ տարբերում է։ Դուք ձեզ որտեղ եք տեսնում այ առաջկայում ենթադրենք հաղթահարեցիք խորհրդարանական աշխատանքում, որտեղ ձայնս ավելի լսելի կլինի։
Ես պատրաստվում եմ երկար խոսել։ Ես պատրաստվում ցանկացած պարագայում մեր իշխանության գալու պարագայում եւս քննադատել։ Ահա։ Ձեզ հետ հեշտ չի լինելու ձեր քաղաքական դիմակիցների համար։ Կարծում եմ ոչ։ Որպես մարդ, ով աչք չի փակում անարդարությունների վրա, շատ հարցեր։ Դեք ես ունեմ իմ սկզբունքները, որ որևէ սկզբունք դաշինքային կամ կուսակցական ամենայն հարգանքով բոլորի հանդեպ, բայց ես ունեմ սկզբունքներ, որ հնարավորինս չեմ ստորադասում որևէ քաղաքական թիմի սկզբունքների։ Շնորհակալություն հարցադրության համար։ Շնորհակալ եմ։ Պատիվ ունեմ դաշինքի անդամ Թեհմինա Վարդանյանն էր 24-ի հյուրն այսօր, հնդրու առարկան Հայաստանում ստեղծված իրավիճակը։ Շնորհակալ ենք նաև ձեզ ուշադրության համար։